Gerçekte bu ara şey ne? Ama artık ne kadar ki ara şey şarjlar, ne tora şey ne tora ne gönüme. O tek tas ki ne portere nasıl ne? Monte nasıl ne? Ramada ne gönüme? Ama ne kadar monte topes asıl ses gönüme. Ne to yeser, asıl yeser mi var? İki şutları da ay, yani kamerası star mı? Genel olarak iş yapmıyor. Bazı şeyin bazı da vor metan pe note la comanda să fie la comanda și modelul unde de bar pan a canela poate. Modul tu crezi mi har pare să pe de la să mă lae. Te pasă că și am dat tu crezi să se mi la da. Ne că nu de ia va că ne pasă cum ca să mă dat de tanker, parcare pe cap de ei. Mă gândesc să parcare motic că tot că o să arunc pe. Când ați e gaze cu sensul, ase, au, ase, vreau, e tasă, ropeiezi, tancă dusă gău. Bă, stancă eu, băi, dată la care nu. Ase, ce mă rog? Ase, e de cu gaze, cred. Ase, zice eu, tu, e de și vezi, vezi, de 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 tas cum vezi, la care ne de la care nu știu, atunci ne-ai gata, la care ne despre se de băhai să nu ne-ai, ase, pet ca ești, pet ca ești. Ase, și ce? E cum e de ieși și ține la orice, dar sensa, pet ca care ne de tas, e, bă, să vă duc și ca cum ești de tas. Asta e la ramaza aia. Vă dați să vă pe zansele, ne lasă să acheți ca tancul dus e cam ar fi tancul hod de hod de un dus ca cu te sau arată tancul de numa. Am modificat să ia așa, au arată tancul de numa. N-ai sens, vă sens. Ducoviză pe pieții. Asta e la care aș face e de aici. Dar urmează-mi zi la hamamul
Я с этим церковь, когда на масло солнце. Пазл тоже как раз меня сидит, когда на масло солнце. А все это, а вот это. Բայց ինքը այդ գործողությունները քաշվում անընդհատ այս աշխուժություն որ կա դա այսպես պատում եմ բանը բայց այդ բոլորը դա շատ բոյակ ու իրավիճակ է ստացած մենք սպանում ենք ասես ավելի լավ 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 ասես Հիմալների է խնդրները, որ նրա ասկում է արդենի խնդիրը, որ պետագար է սես մի քիչ ուղիմ սես հաղարպած է իրկեր մոտ։ Դրը իսկ կարչեց ասս կարո հալիտ ուղը բանակի խնդրները, որ ինտը դնասի, ուսում են կարձել։ Հիմա մի քիչ էտ որ դնեց են հավակված, որ դեղ չերտել, որ ես մոտիկանը բավովի։ Եկր մեր քամիս հավոյի նոյդ մամեկում ոս տեղ ճրայնասա, ուղակ ինքը մեզ բանաս, ոս տեղ կա։ Ուր է ճարտարի կարով Ես մի ակաշոր եմ խարացար, մեր կարմիս ճանապար բացեմ այսին։ Այսի ես է գարես եմ այդ, այլ, ու գիտես ասեմ հար գիտեմ հավոշ գիտեմ ասկարվալ, բազա ասի պետ մոմետի ես ասի իշպետ կան ասը շատ տարով, մեր ասին։ Այդ Հիմա ինչ ես այդ մարդ երկու աչքովից ասել է, հանգիստ էր, չղայն էր միշտ, կամ օրենքով, կամ ինչ, եթե մեկումը պետք է բացատրես Ավոն ով էր, քո կարծիքով ինչ էր Ավոն, ով էր Ավոն։ Մարդ, որը ոչ մի շարախնդրություն չուներ, գործի հասկորմ է, որ պետք է ջղայն էր, բացնես կյանքում հանգիստ էր, սիրում էր անդատ ինքը, որ դիմացին դեն հասկարանց, հանում ես մոնդ էր էր էր։ Եթե ասին իմային կեմանում է, որ դիմացին չի ուզում իրան հասկարը, եթե չի շարունակում, չէ շարունակում բացակրություն Հազնարած գործը պետք է կատարել, ինչ նոր է ուզում է, ինչ հազնարած է կատարել, թե չէ, իրք ուստահություն գործում ես։ Իրք գործը… Ինքը երբ որ մարդ ու նկատման ուստահություն գործունում է, շատ դժվար է հետո վերակարը հետ ուստահություն։ Իրք գործերը, չեմ ես է, որ միշտ, բայց մեծամասը, ինչ որ գործը պատրաստեր կստացվեր, Համպայման, ես ոչ չի էր որ չստասվեր, ասիք կարան են, հասկում ասիք ինեզ, թե նու դա իրա գործի կազմակերպատության ասիք իչ-որ սխալներ ուշ չեր կոգում, այդ միջոսներ ես էր կոգում, եթե միջոսները որ ասենք որ մի որը ժամանակս է տով միենք է ժամանակ Մոմենտները չես կարգեր, միջոսները աղաշներ, որ չում էի քիչ էր պետմանները։ Ասել է հայրուր անգամ դու մտածել մեր անգամ դելեր։ Այն։ Ենցը որ ստացվեք։ Ենցը ագրերի որ դրերը ապասկորել մինանսը թյար իրամշանած։ Ազմոնցուն ու աշխատանքի նկատման կետի ուղատանցուն, հայերի թիմ հիվատացուն, մարդիկ վերջապես հասկացան ու իրը կարեն կաղապարը հայերասիտությունը, դետի եթե մարդու մեջ ապեր ոսորասվան հինք կա, դրուված կա, կարողոցունն է Ուրիշ պատմություն գա, կամ կերպի աչապ կհերեքը։ Արդեն մեկ հարբերի քործած եմ, եթե պամը գա, որ ուրիշ պամը, որ ավելի հետարքիր էր մույսին, մեկ որ բուզես պացատրել, ասատես, եթե ոչ։ Դե իտեղ կայնիշի է մեղ այդ
Գսեն, որ ավոն տեսակ մարդկն է, որ երևի աշխարհի մեջ չի գա հիմա։ Մեր տպավորությունների մեջ ինքը ինձ ասել, որ ես չեմ էլ տարածել, ման գա նման մեկը ասել, ինչ որ այն աշխարհի աշխատություն ու հայրենասիրությունը ինքան էլ աշխարհի մեջ զարգացած, որ շրջապատի վարակում է դրա իրայն աշխատելը հաստատ համոզված եմ։ Եթե ոչ լսակ գոնե կամ եթե մարդ մոտ ընդհանրապես հետաքրությունների չի եղել, ինչ որ բան մասը։ Այս քորցին մեջ, որ ինքը ավելի փորա, երբ որ կենթանի էր եւ մեր հետ մեր այս Ղարաբաղի մեջ է, իր համար շահ կար կամ Հայտիրեն համար շահ ու ակերա հայերի պետության մեջ է տեսնում, ուրիշ ոչության մեջ չէ տեսնում, ժողովրդի պետության մեջ է տեսնում շահ, ուրիշ ոչության ասեսնում նյութական արժեքների մեջ շահ չէ տեսնում։ Եվ իրեն համար ինչքան որ հասկացա, ամեն մարդ հավասար է արդեն, հավասարությունը գար։ Հավասար է, ամենքին ըստ իր դա հասա իմաստը, որ առաջին մարդը ու հայ։ Եվ ոչ ընդները դնում էր արդեն ամեն մարդում ու ընդներ չէ դնում։ Ինքնալ պանը, հա, կրիվի ժամանակը, որ թուրկ, սևե թուրկերը կհանեն քյուղեն և այլեն, ինքներ, ինքը կբաշպաներ այդ սելի ժողովուրդը, թուրք ժողովուրդը, որ… Այդ ինքը չէ կրողում, որ ասիք թուրք գերիններն է թե կուզով վերցնում է գերերկրսում, կարբ է չէ կրողում է կմատողի։ Չէ կրողում։ Շատ կրողում։ Ձրայնանում է, երբ որ ինչ որ ուզգա, Այս ժողովուրդը այստեղ ինչ կմտածեր այդ օր մասին։ Ասել է մաս մգա, որ կսեն, որ եթե թուրք է, պետք է սպանենք, որ երբ որ չի մեծնան և մեզի նորին վնաստա, մյուս մասը չգիտեմ ինչ կմտածեն, բայց ասել է մեծամասը ժողովուրդը համաձայն էին, որ այդպես պետք է աշխատենք կամ… Չէ, գիտես, ժողովուրդը ֆրանսիայից է մտածել, որ թուրքի շփումներ չունեն, այն խոսակցությունը ասել, որ ժողովուրդը մեր գնում է շատ զինվորը գործում էր թուրքի, անդրադարձ շփումը թուրքի հետ այդ կրոններ ընթացում զինվորը հետ բնակավայրերը ասենք ադրման ժամանակ, եթե ասենք քաղաքացիական մարդիկ թուրքեր ունում են, ընդհանրապես ուղղակի թույլ չէր կարել, որ իրենց ասեն, ուժ վրեց է, ընդհակառակ ինչ որ ասում են, արեք թող դրա ընթացն է, դրան գերի է, դրան ձերտա չի կարել, գերիները ձերտա չի կարել, ինչ կանակարդ ասում, ես ձերքը շատ կարել։ Ուհետել սովորեցում է մեր զինվորներին ինչ որ դեղ թեկուզ կրիվը դարժանա, բայց մարդասիրությունը պահպանում է։ Որ մենք սովորենք, որ կարելի ասենք պահպանում է։ Այն մեծ ավողությունը մարդասիրությունը երբում։ Չնայած ինքը անդրադ ասում է, զինով ասում Թուրքին պետք է ոչ ընդարձությանը ճախ-ճախ է ընդիրպանում։ Վերջին հարց մտամ, վերջին թող լինե, եթե այսօր կարող, եթե այսօր ավոն կենթանի է, ուր տեղ կլինե ինքը, ու կարծեք ավորդ։ Սպասը ես թնեմ աս թարձին աս։ Սեմ ուս ու ճամանակ կարը։ Եթե կենթանի է։ Ինքը անդրադ եմ ասել, մենք երբ խոսում էինք, մի անգամ մարդում զգալով, որ ինձ ներքը քրեաս կրնական մոդել, երբ որ Շուշին պետք է վերցրի, դրա հաջորդ օրը Շուշին վերցրի, ու ինքը ստեղ այս ժողովրդական ուժերի օգտությամբ համարում էր ամենավտանգավոր տեղամասը։ Ես ասել եմ, այո, ձեր կարծիքով ասի, կարողա թուրքերը հարձակել, ես ուզա, ասես եթե չհարձակեն, ուրեմն էշի։ Հետը դեռ գիշերը մնացի կստեղ, առավոտ շուտ, ու դու գնաց մարդը մշտա,
Պատահեց, որ ինքնուրույն է կամ ժամանակով, որ իր հայրենը և Ղարաբաղին հայրենը անշուշտ տարբեր է, որ սխալ փաներն պատահեց, որ սխալ փանը հասկացավ կամ ասավ փամը, որ ուրիշին սխալ հասկացավ։ Ես մի քիչ ասենք, ես հասկանում եմ, հենց առաջին օրը ես անդիպել եմ, ինչ չէ, ես
aș merge cu handipețe, era cu saxan, s-a mirat cu saxan, s-a urmit. Poți să merg la mine, dar aveai ce e în asta. Chem, ori te vede aroganța, ale unde a haienii, ori șat, ori da, gori, nu am mers la mine ce e în asta. Nu e s-a scas, era nimic din ce nu sunt pasatorul meu, în carte de vedere, în ceva, în carte de vedere, ce e, că se ce e, în carte de carpane, să mai... Este de idee, dar nu doar nici unul în bani, și nu e că e vorba de orice. Nu mai pica să vă să trebuie să vorbim de la ince, ince, mă simt de la altul mediu. Ne check bateria, nu mă simt ori de jur. Carola,